Եկեղեցու իբր բարենորոգման պլան է մշակել Փաշինյանը։ Արդյոք ինքն է այն մարդը, որ դրանով զբաղվելու իրավունք ունի, էլ չեմ ասում կաթողիկոս հանելու եւ նորին նշանակելու։ Էդի вообще իր թեման չի, որ ինքը անում է։ Ինքը ամեն տեղ է գլուխը կոխում։ Ինքը այն վիրուսների ժամանակ դարձել է բժիշկ, բուժքույր, ասում է ձեռները լվացեք, նոր հաց կերեք։ Սա ամեն ինչը կարելի է իր վրա։ Իսկ իրականում ոչ մի բան է պիտանի չի։ Չէ։ Եկեղեցուն ոչ մոնը չի իրավունք ունի կպնե։ Փաշինյանին հուա կարում ինչ ասի։ Ինքը ինչ ուզում է, այն էլ անում է, բայց մոնը կարում չի որ դուրս գցի։ Ընդհանրապես իրա ֆունկցիա չի, չի եկալ, երկան գործ արած։ Չի, ինքն ով է։ Ինքը ընդամենը մի ոչնչություն է, որ սխալմամբ Քաջ Նազարի բախտին տիրացավ։ Դա շատ սխալ բան է։ Ինքը իրավունք չունի եկեղեցու հետ ինչ որ գործեր անի։ Եկեղեցին ինքը իր աշխատանք կատարում է։ Ինքը թող քաղաքականությունով զբաղվի, ոչ թե եկեղեցու։ Իհարկե չունի։ Փաշինյանը ինչ գործ ունի մեր կաթողիկոսի հետ։ Եթե կաթողիկոսն է, ինքն է ուզում եկեղեցի, ինքը թող ինքը եկեղեցին կաթողիկոս անի։ Փաշինյանը թող ինքը ուրիշ բանով զբաղվի, ոչ թե եկեղեցիական ինչ որ մի բանով։ Փաշինյանը ղեկավար է, թե տեր հայր է, թե եկեղեցուն։ Ամեն մարդ իր գործը պիտի զբաղվի, չէ՞։ Չէ, իրանք չունի։ Ինչու՞։ Չունի։ Խե կաթողիկոս թող մնա իրան տեղումը, այդքան բաներին եկակեցել։ Ու գիտեմ, այնքան ղեկավարն էդ ով է խառնվել, այդ վանքերին էդ ինքը պիտի խառնվի։ Ինձ թվում է, որ ինքը գործ չունի այդ գործերում, որովհետև եկեղեցին ու պետականությունը տարբեր բաներ են, տարբեր հաստատություններ են դրանք։ Եկեղեցին իր անելիքն ունի, պետությունը իրան։